Ձեր մասին կպատմեմ։ Օրինակ, ինչպես սկսվեց ձեր այս ամբողջ խումբ հավաքելը։ Սկսվեց նրանից, որ ռոք երաժշտությունը սկսեց դզել։ Գերվել էինք սոլո գիտարի հնչողությամբ, այդ ժամանակ զգացին, որ մի բան դզում է։ Ու ստեղծվեց Որդան Կարմիրը։ Դրանից հետո որոշեցինք նվագել սովորել կամ ինչ-որ ավել բան լսել։ Իսկ ձեր առաջին համերգը հիշում եք։ Ես հա հիշում եմ։ Ինչ-որ դեղին տենց հաստ կոշիկներով էի։ Կա ինչ-որ խումբ, որ կուզենայիք իրենց հետ նվագել, որ երազում եք իրենց հետ նվագել նույնպես։ Ես անձամբ միշտ երազել եմ, որ սիստեմի հետ մի բեմում տենց լինեի։ Բայց այդ երազանքը մասնակիորեն իրականացել է, պարզանույն ժամանակ չէինք մի բեմում, բայց մի բեմում վրա էինք, դիսկի գոգոյի բեմն էր Հոլիվուդում, մոտեց սիստեմն էլ էր նվագել, չեմ հիշում 2000, 2001 թե, չէ, 98-20 տարվա տարբերությունը։ Ու հետո մենք տես մի 20 տարի տարբերությամբ տենց եկան մենք էլ նվագեցին մի բեմի վրա։ Դա նույնն էր, ժամանակը տարբեր է։ Իսկ ի՞նչ սուպեր կարողություններ եք ուզում կոմիքսում ունենալ։ Այո, ես երկու հատ եմ ուզում։ Օքեյ։ Մեկը ցելեգինես, մեկն է ցելեպորտ։ Ժամանակը կանգնացնել երևի։ Ահա։ Դա երկու հատ թողնելի։ Հատ։ Մտնել ու չսովածանալ։ Իսկ եթե դուք ընտրելու լինեիք, թե Մետալ Դիպոն հաջորդ կոմիքսը որ խմբի մասին անի, որ խումբը կընտրեիք։ Ես կուզեի բոլոր հայկական խմբերը այնտեղ լինեին։ Նույնիսկ ասենք նա սելֆի կանեմ, կդնեմ Facebook-ում, ասենք։ Հայկական խմբերի կոմիքս։